Արև, վիդիզրության վրանսայի լրակրող կոնֆլի հանտեսի խմպակրական գազմի անդամ Դիկրան Եգավյանի հետ։ Բարև Դիկրան։ Բարև արեն։ Շնորհակալություն մեր հրավերին տարածելու համար։ Այսօր վիդիզրությունք վերջերս հրադարակված նոր աշխատության մասին «Ժեոպոլիտիկ դու լարմենի», թարգմանաբար Հայաստանի աշխարհակահաղաղակագիտությունը։ Գշնորավորեմ քրքի հրադարագությունը և թերևս ուղակի սկսինք ընդհանուր քիզերու մեջ խոսելով բովանդակության մասին և ինչու հիմա կրեցիր այս քրքույգը, 160-նոս քիրքը, ինչ անհրաժեշտություն է, ինչ մտահոգություն է մղված։ Նախ շնորհակալություն հրավերին համար։ Առաջին հերթին այս քիրքը եղավ հագասիտությունը, հագասիտությունը աղետալի պատերազմեն և հագասիտություն նաև, որ մենք որպես լրագրող, վելուցապան, հետազոտող, որոնք աշխատինք հայկական թեմաներում շուրջ սփյուռքի մեջ, մեզի գբաքսեր, օգտակար, մանկավարժական գործիք, այդ գործիք չունեի ես, եւ որ լրատվական պատերազմին առաջ կմղեի, ռուսարձակին դա գեի, շատ արտահայտության կվարի, որպեսզի կարենամ բացադրել հակամարտության բարձրությունը, եւ այս իսկապես դժվար խնդրոտ մի եղավ մեզի։ Այդ մանկավարժական խնդիրը վնաս բերավ, այսինքն մեզի, այդուր համար առաջին նպատակս եղավ գարշ քրկուսը 1200-ից ավելի բագաս քիրքի մեջ նկարագրեմ, բացադրեմ, վելուզեմ Հայաստանի գլխավոր ռազմավարական մարտահրավերները։ Բայց բացադրելու համար ռազմավարական մարտահրավերները ոչ միայն քարտեզներ անհրաժեշտ են, որ ես բավական ուժվեցա բազմատեսակ պատմական քարտեզներով, այլ մեզի պետք է, ինձի պետք է բացադրել հայոց ինքնության պարտույտը և այդպես կոչված դյուալիտեն, այսինքն երկու կողմեր, զանազին հակական ինքնության օգնագիտություն, այդպես ասած, եւ ինձ համար նպատակը շատ բարձ էր, ինչպես մեկնաբանել, որ մենք ինչու համար հասանք այս կետը եւ ինչ է հայկական հայերուն գլխավոր դակնաբը, պրոբլեմատիկը, այն է, որ անոնք դժվար կհմբռնեն իրական աշխարհը, այսինքն իրական աշխարհի հմբռնելու լուրջ խնդիր մգա։ Օրինակի համար, երբ որ կհանդրադառնանք Սևրի դաշնակիրի մասին, թուրքեր ունին որոշ սինդրոմա, որոնք միշտ կվախնան, որ օդար իշխանությունները, օդաթերացիները, այսինքն թուրքիան բազմեն, բաժնեն և բամը չմնա, այսինքն ես նույնպես հայերը հագարակ ձևով ծարայեղ սինդրոմը մշակեցան այս վերջին տարվա ընթացքում անում հայտադի պահանջներով, որ այս պահանջը կմնա տուղթի վրա արդար և իրատես պահանջը։ Իմ նպատակը, այսինքն շատ բարձր էր, այլ կուզեի այդ միֆերը քանդել, որպեսզի կարենանք ըմբռնել աշխարհ ինչպես որ է և ոչ ինչպես որ կցանկանք որ լա։ Այդ ու համար ես կպատկանեմ ասենք աշխարհակահաղական հոսանքիմը, որ իրապաշտ եւ իրագես հոսանք մնե կոնֆլին, այսինքն ֆրանսիայի մեջ ունի որոշ գեցվածք այս գծով, որ կամավալասխան է այս ասկեցվածքին, եւ գարժեմ, եթե մենք այս սերունդը, մեր սերունդը կուզենք նախկիներու սխալներ չգրգնենք եւ պատմական դասեր կաղենք, ստիպված ենք աշխարհը ըմբռնել ինչպես որ է։ Սա էր բնական, այսինքն մեկնագետը այդպես էր, հետո անշուշտ նաև արդյոք եղավ, որ մեկ կողմեն անդրադառնամ Հայաստանի ռազմավարական գլխավոր մարտահրավերներուն, ինձ համար առաջին մարտահրավերը ցեղասպանության ճանաչումը չէ, այլ արդակախտ դադրել, այսինքն արդակախտն է, որ ինձ համար առաջին աղետ է պատերազմեն առաջ, արդակախտն է, որ բաժար բերավ հայս դգարությունը, ըլա Հայաստանի մեջ, ըլա այս սփյուռքի մեջ, որտեղ արդակախտը չջոխացուց Հայաստան, այս սփյուռքը, այլ պետք է նաև անդրադառնանք այս իրական իրադարձության մասին, և ընդհանուր առմամբ, այսինքն փորձեր հասկանալ Հայաստանի լծակներ ինչ են, որտեղ ունի դեր լծակներ, այդպես։
ժամանակագից հայոց բամության մանրագրգիտ քնուչումն է ի վերջո այս քրքույկը ու դարբեր հարցումներու պատասխաններուն փնդրդուքը եւ գնաց փնդրել եւ գտնել այդ հարցումներուն պատասխաններ այդ քրքույկի մեջ օրինակ ինչու pedagogական մտածողություն ինչու pedagogական մշակույթ ունի ինչու 30 տարվա մեջ չգրցանք ստեղծել գայացած պետություն ինչու հայաստանի եւ սպիրկի հարաբերությունները պետք է ազին չափ չդարկացան ինչու հայաստանի իշխանությունները ինչպես որ ասել իրադես չեն ընդարգոր եւ այլն դրա սկսենք այս վերջին հարցեն ինչու իրադես պետականությունը գբաքսի քաղաքական մշակույթի մեջ այսինքն մենք չենք գնար այլևս բավարարվել քաղաքին նշտեով կամ մեր ամբողջ հայոց եղափոխական շարժման թեմաներուն Oscar, այսինքն լուրջ խնդիր մը, որովհետև իդարբերություն մեր տրացիներուն, ուղիղ տրացիներուն, այսինքն Վրաստանը, Ադրբեջանը, Պարսկաստան, Թուրքիա, հայոց աշխարհը ընդհանրապես չունի այս ոչ միայն մշակույթը, որովհետև ոչ ավանդություն չունեցա, որովհետև այդպես եղավ պատմությունը, որ հայերը գործություն իրենց պետությունը 1335 թվականին Գյուլյուգի հանգման հետո Եվ ինչ որ մենք անվանենք այդ առաջին հանրապետությունը վեճ խորհրդայնացումը այդ իշխանության այդ իշխանական իշխանության մշակույթը փորձ չեղավ, այսինքն արդյունք մը չդպավ, որովհետև 91-ին հիվեր գսկանք որ արդակախտը արդի դվավ որ մարդկային ռեսուրսներով դգարվենք, այսինքն ասպոլոջ նոր սերունդը որ գար 90-ական սկիզբը այդ Այդ դասարտությունը որ գավադար որ այլևս պետք է Հայաստան նոր Հայաստան ստեղծենք հարուստ հիմքի վրա ուր որ ավերջ ճշնամի չկա ոչ ավերջ բարեկամներ միայն հավեր շահեր ու որ ասկային ոս անհրաժեշտություն մգար զանազանել ասկային շահի պետության շահին չէվ այս ամբողջ հոսանքը որ կան ասենք Ռոբեն Շուգարյանները որ ճշմարտապար ոչ եւս է Ժիրալի Բարիյանները եւ ուրիշներ, որոնք Լևոն Դեպետրոսյանի շուրջ կաշխատեին, չեմ ասել, որ անոնք իշխանական են կամ Լևոնական, ուղղակի այդ մարդիկ իրենց համար շեշտը պետությունն էր, բայց ճշմարտապես Ղարաբաղյան ակամարտությանն հետո կամ ընթացքին հետաքային իշխանությունները, այսինքն պետությունը մեջ չստեղծեցին, այլ իշխանություններ ստեղծեցին, ռեժիմ ստեղծեցին, եւ այդիկա շատ-շատ դժգարացուց Հայաստանի պետությունը եւ Տիվանագիտությունը, որովհետեւ մենք շատ լավ ընդհատարցանք, որ այս բարդերազմի բարդությունը առաջին հերթին ոչ զինվորական էր, ոչ մարտական, այլ Տիվանագիտական էր, որովհետեւ չկրցանք Արցախի անկախությունը երաշխավորել, ոչ Հայաստանը չկրցավ ժառանգել Հայաստան Արցախի անկախությունը, եւ ընդհանրապես նաեւ Սփյուռքը ունի իր բաժին իր բալասխանության բաժին, որովհետև անշուշտ պարզ է եւ էշտ է եւ անհրաժեշտ է մեղադրել հայաստանյան ներկա եւ ներքին իշխանություններուն, բայց նաեւ պետք է ընդունենք, որ ըստ Սփյուռքի վերաբերի իրեն իր բաժին ունի, որովհետև իսկ սպանե 88-ին իվեր ես կխորիմ, որ բացուցին կարևոր հանդիպումը, կարևոր այսինքն արիթմը, պատմական արիթմը, որպես է կարենանք նոր առողջ եւ անհրաժեշտ աղապեղությունը մշակել Հայաստանի նկատմամբ։ Սփյուռքին գլխավոր արդ այն է, որ չկրցանք նոր ընդհանրապես դեսլագան մշակել Հայաստանի վերաբերյալ, այսինքն մեր աղապեղությունը մեր Հայաստանի նկատմամբ սահմանապահված է երկու դարերով, այլ ըստորշաշիկություն եւ մարդասիրական ուժանդակությունը։ Նույնիսկ Արցախի անկախության չանկերը համանապակ եղած են ըլլա ամերիկյան միացյալ նահանգներուն, ըլլա ֆրանսայի մեջ, որ անշուշտ մախտելի բան էր, բայց շատ անբավարարար, շատ ոչ հարստավար։ Ուրեմն այս քյուքի մեջ կանտատրամ աս բոլոր մաս, այսինքն վեջերու մասին, այսինքն ու սայլո ուս ունենալով, որ պիտի անպայման վիճենք այսօր մասին։ Իսկ կարով Երևանի իշխանության նկատմամբ ճշմարտաբար արա այսօր չգրցան նորեն նոր աստատություններ, նոր ենթագարություններ ստեղծել, որպեսզի սփյուռքահայությունը անշուշտ ընդրանի կադրեր մասնակցին ուղագիծ ձևով
Հայաստանի զարգացման։ Խոսքս կվերաբերի ձեռագույնի մասին։ Ինչու համար մինչև այսօր չգործան ընդունել, որ ունենանք երկու խորհրդարաններ Հայաստանի մեջ, Հայաստանի ժողովը մեկ կողմեն եւ մյուս կողմեն ձեռագույնը, որ պահգանա սպրկահայ դահանտավորներ, սպրկահայ գարող մարդիկ, որոնք կարենան, այսինքն տեղակադարություն ունենալ ինը բաստ Հայաստանի հաստատություններու եկեղեցական կյանքին ողջացման, որովհետեւ որ մենք անգգալի մենք ինչ որ կդեսնենք Հայաստանի ներքին կարգը իսկապես ողբալի է, այսինքն ռուսկոս վերապի մագարտակի մասին։ Ոս կնշենք եւ կսկսենք, որ լուրջ մարդկային ռեսուրսի խնդիր մտա։ Ընդառաջ ոչ Ղարաբաղություն կա, ոչ այլ մագարտակա, ընդառաջ։ Ատուրամար սպրիկի Հայաստանի այդ լոգիստիկ պարադիգմը ըմբռնելու շակնաժամի ընդունելով, այսինքն մասը գազմե այդ քրքի նպատակը, այսինքն շատ լավ կարելի է ասել, որ Հայաստանի իշխող ուժերուն, ուսակցական քաղաքական գործիչներուն եւ դերևս նաեւ սպիրկի մեջ քոյչունի քաղաքական դիլիչում սպիրկի մեջ միանշանակ, այսինքն Հայաստանի մեջ եւ սպիրկի մեջ, այո, ինչու, որովհետեւ օրակարգ չի կա, այսինքն օրակարգ չունենք, երբ որ երեք անգամ մեծ համակումարներ գազմագերբեն երկու վեհապարներով, երկու նահանգներով, Արցախ, Հայաստան, Օսպյուրքը եւ հայրենասիրական լիոզունքներ գգրգնենք եւ գծապահարենք եւ շքանշաններ կփաշտենք, այլ գնշանը արդեն բարձված են, որովհետեւ այս ամբողջ դատերկությունը մենք շատ լավ տեսանք, որ չեր համապատասխաներ իրականության հետ, եւ որ Ռոբերտ Քոչարյան հասավ իշխանության եւ ընդունեց եւ արտոնեց ներողություն հայ ղեկավարության ճակատագրություն, այսինքն Հայաստանի մեջ, որ ինչպես դեղյակ եք Լևոն Տեր-Պետրոսյանի հորոք, այսինքն արգելված էր, եղավ աշխատանքի բաժումը եւ անոնք հայաստանի իշխանությունները առաջարկեցին, որ սպյուկահայ ուժերը գետրոնան միան ցեղասպանության ճանաչման, միջազգային ճանաչման վրա։ Հիմա խոսքը սիրիալն է, արդյոք ցեղասպանություն ընդունիլը միջազգային մագարտակով կամ ադասամանի ոյ մեկ երկրով գնաբաստե հայերենիքի անվտանգության, գնաբաստե Արցախի այսքան ասիկ պաշտպանումին, ոչ, բնականաբար ոչ, դեսանք ոչ, ասիկ այտեն Հայաստան գղձիացած էր Սիվանակի դագան արումով, Հայաստանյան թեզեր այլևս ամախո չէր գտներ, բարեկամությունը, սկացումը, մշակույթը շատ ծերուն պամն է եւ օգտակար է, բայց ոչ մեկ տակմանություն չունի միջազգային հաղապահություներուն մեջ, այսինքն եւ ասիկա ամենադրական սկզբունքն է, որ մերոնք չեն դիտակցիր, օրինակի համար, եւ որ ես հրավի շատ բազմամասնակ արծածույցում դված եմ բادرազմի տածքին եւ յետ բادرազմի հայական լրասփյուրի հետ, եւ հանդարտացա, որ իսկապես ակնկալիքներ կային ֆրանսական կողմեն անոն մակրոին հայասիրության ճագերդով ելույթներուն, հիմա 3 սեսիային ընտրիկ մտեղ ունեցավ արշիոն 3-7-ի Փարիզի մեջ, 3 նահանգական տեխնազուները գրգնեցին հայասիրության լիոզունքներ եւ բարի խոստումներ, բայց այս ամենը, այսինքն ոչ մեկ դարձման չունի, որովհետեւ Հայաստան եւ Ֆրանսա գբատկանին ագա հոսանքային ագասական կամպերուն, այսինքն Հայաստանը գբատկանի ռուսական ասացյան կոդին, իսկ Ֆրանսա ամերիկայի մասին անկերուն կոդին, իրար գհամատրեն, գուզես որ այս հաղապետություն ունենա ռազմավարական նշանակությունը, պետք է անպայման պարադիգմը փոխվի եւ Ֆրանսա եւ Հայաստանը նույն մաս գազմեն, նույն դաշնակին մաս գազմեն, այս ամենադարական բաները, որոնք մարդիկ ուշադրություն չեն դարձրել, այսինքն նպատակը ստա է։ Երկրորդ նպատակը շուշտ, եւ որ քրկես ցակմանեցի հայերեն ռեզվով, նախքին քրկես միջնավելքին պրոգրամասություններով մասեն, անդրադարձա, որ Հայաստանի մեջ լուրջ խնդիր մգա գիտական ընկերային գիտություններով առումով մեծ դժգարություն մգա, չնայած որ ունինք շատ ճոխ արավելագիտական հավանդություն մը եւ լավ մասնակիցներ ունինք, այս 5 դրոցը գարտեր ճշմարտաբար կշմաշված է, բայց այս հիմք ունիք, բայց կբացի կարևոր բանը, այլ քննադատական հայացք, վելուցական
մենք օրինակ Հայաստանի մեջ գրախոսություն չունենք, չենք դնել, չենք այս բան, այս քննադատելու մշակույթը բացակայ է, կամ պիտի հավերենք, կամ պիտի ծափարենք, երկու ծառայող բաներ են, որոնք իսկապես պետք է ծևով վերամշակել, որպեսզի նոր սերունդը պատրաստենք, որ ունենա այդ քննադատական հայացք։ Ֆրանսական դպրոցի հատկություն այն է, որ մենք մեզի գսորվեցնեն, այսինքն փոքրուց քննադատել դիսերտացիոնի վես, այսինքն որպեսզի կարենանք հասունան ասուն միտքով քննարկենք ամենարարող ճեվով, չեմ ասել որ կհասնենք այդ նպատակին, բայց կոնե գտնանք, այսինքն այս ճեվով ջոխացնել հայկական ընկերանքի դիտությունը, աշխարհներ որ լուրջ պոտենցիալ մը կա, մեծ պոտենցիալ մը կա, օրինակ համար իսկապես զանմանալիք բան է, ինչու համար Հայաստանի մեջ որ իսկսպանե, այսինքն անկախության ընչագում են իվեր պատերազմական ոչ հայտված վիճակի մեջ գտնվի, ինչու համար մենք չունեցած ենք ռազմական գիտություններում ուսումնասիրական կենտրոն, think tank մը, կային բաներ մը, բայց թեթև, օրինակ նորավանքը, որ անշուշտ գոյություն ունեցավ մինչև Թավշյա եղափոխությունը, վեր շփագեցին շարունակությունը, բայց առաջին չունենք, այսինքն իսկապես լուրջ հարցում են, ինչու չունենք ռազմավարական լուրջ կենտրոնը, ինչու համար Հայաստան երկիր մնա, որ ունի ռուսախոս մտավարականություն, ունի ռուսախոս փանասերներ, բայց ոչ ռուսախոս քիտնական քաղաքակետներ։ Եվ իսկապես, եւ որ պատրաստ եղավ, ընդհանրացնենք, որ այս իշխանությունները, այս նոր երիտասարդ թիմը, որ Նիկոլ Փաշինյանի շուրջ կաշխատի, թեև ռուսախոս են, բայց ռուսական կոդերը չեն դիրաբեդեր, ռուսական կրեմլին լեզու չի դիրաբեդեր։ Եվ իսկապես բանը ուշագրավ բանն է, որ մենք չանդրադարձանք, որովհետեւ իսկապես մենք արեմուցի ենք, այսպիսի բաներ չենք հասկանալ, մենք չենք դիրաբեդեր, բայց անոնք էլ չեն դիրաբեդեր։ Իդակպերություն ադեպաջարորդներ, ադեպաջարիները, որոնք անոնք իսկապես ընպրնեցին, որ իրենց ուժը ոչ միան նավթ ունենալ գազբող և Թուրքիան, այլ ուղարգել իրենց իրասարտությունը թե Մոսկվա, թե Վաշինգտոնը, թե Ռիաստան, թե Եվրոպա։ Եվ մենք չրինք անիկա։ Ինչու չրինք։ Դեկետության շատ բաներ գարկաբավության խնդի գա նաև։ Մենք բարձեցինք, որովհետև գաղափարական լուրջ խնդիր մգա։ Հիմա եւ որ մեզի կպախտադեն, կփորձեն ասել այդ գարոդ ունեցած մարդիկ, որ խորտային Հայաստան ապրեցան, գսենք իսկապես բեդություն ունենք, ինչու այդ բեդությունը կփաներ, ինչու գաշարկուտ ավելի նվազ է գաշարկը, պատասխանը կարծեմ շատ կան, բայց առաջին հերթին դիտելա գաղափարությանը, դիսցիպլինը կար, այսինքն որ մենք գործեցուցինք եւ պատրաստը գործի նաեւ անուն այդ գարգապահության խնդիր, բեդության և ասկային շային ըմպրնելու և անշուշտ հաշվի արնելով, որ կոնտեքստը պոխված էր, որ և ոդար ուժեր ատեն Հայաստանը բադր, ասինքն այս իշխանություններ ատեն ասկցած էին, որ բարդրված էր իսկ սպանի պատերազմը և օրագարկ մը գար, որ պետք է գործածվի, և այդ օրագարկը չի համավալացնում բնականաբար Հայաստանի և Արցախի շահերուն։ Շատ լավ, իսկ ինչպես կքննադատես հետ պատերազմյան քաղաքականությունը, վարված քաղաքականությունը հիմա։ Ագասությունները շատ են, այսինքն ագասությունները շատ են, նախ առաջին հերթին Հայաստանի իշխանություն երկարով դգարերցավ, որովհետև այս իշխանությունները իրենց ժագարակիրը գախեցին Ռուսաստանի հետ, իսկ Ռուսաստանի շահին ասկնալու հմբրնելու խնդիր մկա, որովհետև բնականաբար կոնտեքստը փոխվեցավ, այլևս 90-ական թվականներում մեջ չենք, նոր մարտահրավերներ, նոր իրականություն մկա, որ դժվար են ուսմբրնելու, ցիվանակերությունը շատ դգարացավ, լավագույն կադրերը մեկնեցան արդակին կորզնահարությունը, ինչ որ իսկապես ասիկա շատ բացասական ժխտական նշանն է։ Երկրորդ Արցախի մասին օշուշ մենք գիտենք, որ Արցախին այլևս դարձավ ռուսական նահանգը, ինչպես միշտ եղած էր ցարական ժամանակին, ռուսական նահանգը, որ մենք այլևս չենք նա երաշխավորել ոչ մեկ բան, այլ նա ուրիշ բանն է, որ դժբախտաբար արդեն ռուսացած է ինչ որ մնաց, կարող Հայաստանի ռեսպուբլիկի գաբերուն, այո, հիմա այսօրերուն գտնվի քաղաքիս մեջ Զարես Սինանյանը, սպիկի նահանգությունը, որ պիտի փորձե, չեմ ասա սիրաշահել, բայց քոնե պատկանը փոխանցեր այս քաղաքին, որ պետք է սադարե նեցու կանգնի ներկայ իշխանություններուն, այս
նոր իրականության մեջ Հայաստան-Թուրքիա մրցեցման գործընթացի մեջ եւ այլն եւ ինչպես տեղյակ եք այս այս խաղուտը ինչպես Հայաստանը շատ-շատ բևեռված է երթով ավելի բևեռված է հիմա ինչ է խնդիր ոս խնդիր ունենք վստահության եւ տապանցկության նկատմամբ ոս վստահության հարց մը գա որովհետեւ եւ որ իշխանություններ գսդեն կամ մենք դակավին մենք դասե ոչ մենք դասե չկարացինք այլ դերեկություն այլ չունենք պատերազմին օլովիտին այսինքն կորցուցածքին մասին որովհետև դժբախտաբար այսօր դեղի չունեցավ ոչ մեկ անգախ հետազոտություն կնարկում է որ պետք է այսինքն դեղի ունենար որովհետև շատ այսինքն մրայ գետեր կան որ մենք չգրցանք ստեղծել շուշի ադրուտի հանգման մասին կամ ստեպանեկի տարապես բանագի մասին ինչպես բանագը ինչու այդ ձենքերը չոք տա գործեցին կամ ինչու համար այդ ձիրկերը գործեցին կամ չգործեցին եւ այլն այս բոլոր մանրամասնության մասին մենք դարավին չգրցանք առողջ քննարկում ունենալ եւ ինչեւ որ գմնա ինչպես որ է գսկամ եւ քիչ մը բան է ցավալի է ասինքն նշել բայց այս ջեղքը որ գա սպիրքի վայստանի միջեւ երթալով գխորանա այս իսկապես ասինքն շատ ցավալի երևույթ մնա որովհետեւ ոչ միայն Հայաստանի իշխանությունները, նաև ընտիմությունը, նույնպես ընտիմությունը ոստերին, այսինքն մեր բարեկամները կգրգնեն թուտակիպես ընտիմությունին կարոզները, բայց առանց ունենալ ինքնակնդատական վելուծում եւ նաեւ առանց վերամշակելու իրենց լոգիսիելը, ինչ որ իսկապես մաղթելի է։ Այդուհետ համար առաջին հերթին մաղթարել պետք է լա բադրաստել նոր կադրեր, թե սպյուկի մեջ, թե այս մեջ, որ ունենան պետական լուրջ սկզբունքներ, որովհետև հերանգարը հետևյալն են, կամ Հայաստանի հետարով գրուսացնեն, որովհետև բնակչություն անկան նկարացավ, որ այլևս չեն գնա երաշխավոր Հայաստանի պաշտպանում, կամ պիտի սպյուկացնենք Հայաստանը, ներուժելով։ Իսկ կադրեր բադրաստելու այդ դպրոցը գոյություն ունի։ Սպյուկի մեջ գոյություն չունի, որովհետև ենթակառուցներ չկան։ Պատորամալ ես կմտածեմ որ եթե փոփոխությունը լա սպիրքի մեջ պետք է Հայաստանը ընկա բայց նոր հաղապեղությունը պետք է մշակել որը լա հորիզոնտալական ոչ վերտիկալական հորիզոնտալական կնշանակի որ Հայաստանին լծակ ինչ է լա դեսակիտության լծակը թվայնացնում է ասես հայթեքն է քիչ մը նաև ագրոալիմենտեր քիչ մնալ սիբեր քիչ մնալ անշուշտ քիտնական ուժը բայց ամենակարևորը մարդկային ռեսուրսներն են Երևանը այդ քիչ քաղաքներ են իր մասշտաբով, որ ունի 3 հոդար համասարաններ՝ ռուսական, ֆրանսական եւ ամերիկյան։ Իսկական կարևոր դիդարան մնա Հայաստանը, թե Կովկասի մեջ, թե Միջին Արևելքի մեջ։ Դե նույնիսկ Արևելքի փոքրամասնություններում նկատմամբ Հայաստան ունի ըստելիք, ունի առաքելությունը, որ չի գիտակցի, որտեղ այդ դգիտություն մը գա։ Չնայած որ իսկապես շատ լավ ուժեղված են աշխարհնով Հայաստանը, սպյուրքը, Միջին Արևելքի մեր ներկայությունը, մեր անցյալը մեր բանություն եւ այլն եւ այլն։ Եթե ունենայինք զորավոր համասարաններ, անշուշտ սպյուկի օժանդակությամբ, բայց այդ կադրը Հայաստանի մեջ պատրաստեինք, շատ-շատ բաներ գնա պատահին։ Սամուսված եմ, բայց արդյոք այդ քաղաքականությունը կա։ Բայց կոնե ASCII-ի բանը դեսլագան մնա։ Եթե գուզես վերամշակել software-ը, ASCII-ն պետք է Հայաստանը բամը բերի սպյուկին։ Օրինակ, համար ինչու համար հարա այսօր չունենք մարտավարի հերադեսիլմ համահայկական միջազգային հերադեսիլմ որ սփրե բաչաջ ծրագիրներ որոնք գամապատասխանեն սպյուկահայության մանավանդ սպյուկահայ իրասարցության ակնկալիքներուն կարևոր չի միան հայերով լա գնա ու դալեզով լա ինչու համար նաև մենք չենք իրացի որ մեզ soft power-ը Հայաստանի մեջ ոչ միան ճումոն է ոչ միան այս հայտեքներ են եւ այլն այլ նաև սփրել արդուկ ծրագիրները կրիպտո հայերուն նկատմամբ, թուրքացած հայերուն նկատմամբ, համշինցիներուն նկատմամբ, որոնք մեր տերացիներ են, որոնք նաև գամուրջ մը գնա հանդիսանալ Հայաստան երկրի միջև։ Այսի շատ կարևոր բաներ են։ Էդո կարող սպիկահայ մտահոգություններուն, անշուշտ լեզվի նահանջը, ցուլումը եւ այլն։ Այսիկա գնանք խոչոտոդել երկու բաներով։ Առաջինը ինչու մշակութային գետրումը չենք ստեղծել, որոնք ոչ մեկ ուսակցության պատգանին, ոչ մեկ հավանություն եգեղեցին պատգանին, այլ
ուղագի գաբաց լան մշակութային նախարարության կամ արտգոս նախարարության է, ինչպես որ Ֆրանսա ունի, Պորտուգալ ունի, Իսպանիա ունի, Գերմանիա ունի, այդ British Council, Goethe Institute-ները, Cervantes-ները, ինչու չեն գործել Հայաստան։ Այդ շատ բանն է, շատ բարձ բանն է, որ պետք է ունենանք։ Վերջին հաշվով հիմա ինչ է ամենալուրջ սպանալիքը, որ կվնասի այս գայությունը, ցուլում չէ։ Լուրջ սպանալիքը բան է, ագա պատկանելությունը, դեզաֆիլիացիոն, այսինքն ընկերական, ընկերապանական սկզբունքն է, եւ որտուն այլևս կորոշես, որ այդ խումբի մաս չես կազմել։ Եվ իսկապես լուրջ միտումն է, որ մենք պետք է լուրջորեն հաշվի առնենք։ Իշխանությունը իր բաժին ունի, ոստերի կարգուցի նաեւ իր բաժին ունի, եւ գմնա, այսինքն զարգացնել մամլո գործիքներ եւ արտիականացնել մեր գալուստները։ Դուր համար քիչ մի շատ հետաքրքրվեցա Արամ առաջին վեհապարին, այսինքն մեծ դանգիլի գատողության, որը հրճագեց 2022 սփյուռքի դարին, ինչ ծրակի եւ ինչ տեսլական գրնա մշակել, որպես այսինքն կոյադևենք։ Սիներգիա գարիք ունինք, օրինակի համար, երբ որ սփյուռքի նախարարությունը ստեղծվեցավ 2008 թվականին, Հրանուշ Հակոբյանը թեև շատ հին ավանդական ոճ ուներ, խորհրդային, շատ ծանր պատկերմ, այսինքն գցքեր մեզի, բայց կոնե գրցավ սպկահայ ներուժ գրավել և սիներգիայի վար մստեղծել Հայաստանի մեջ, որպես է նույն ասպարեզ դիրաբետող այս վարբետներ, սպկի տարբեր տեղեր, այսին իրար շպշին և իրար ճանշնան և իրար աշխատին, այսինքն շատ դրական մեկնագետ մենե, մեկնագետ, չեմ ստեր վեջնագետ, մեկնագետ, և այսինքն չունինք, այս ուրիշ բաներ ունենք, որ պետք է աշխատել, օրինակ իր գործի ծրագիրը շատ կարևոր ծրագիր է։ Եվ պետք է անպայման զորացնել այդ ծրագիրը, որովհետև առաջին անգամ բանմության մեջ, սպիկայի սան բանմության մեջ աղապուրը, որ գաբը հորիզոնտալ դարձավ, եւ առաջին անգամ որ մարդկային ռեսուրսները կգանչենք, որպեսզի հայկական վարչակազմը վերանորոգենք եւ նոր մշակույթի, նոր աշխարհանքի մշակույթը, այսինքն թերենք Հայաստան։ Շատ լավ։ Գարձեմ մեկ կամ երկու ամիս առաջ լույս տեսավ այս գիրքը եւ արդեն դասնյակ հարցազրույցներ տված ես ֆրանսական դարբեր լրատվամիջոցներում։ Ինչպես կբացատրես այս հետաքրքրությունը գիրքի Հայաստանի նկատմամբ։ Ֆրանսայի մեջ։ Այո։ Ֆրանսայի մեջ հայասիրությունը սկացումն է, որ գդիրի, այսինքն որոշ մտավորական խավ, մանավանդ աջակողմյան խավը, որովհետև ինչպես հասկացար պատերազմի ընթացքին մենք հայտնաբերեցինք, որ ֆրանսական հայացքով մենք արևիկի քրիստոնյա ենք, ոչ հայ ենք, ոչ կովկասի կամ արևելքի քրիստոնյա ենք, այսինքն ինքնության առաջին չափանիշը սահմանված է գրոնի։ Ինչու է դա քրկրական է, որովհետև սա ընդհանրապես հայկական թադը ումանիստական թադմն է, որ կգրազանցնե բոլոր քաղաքական հոսանքներում, իսկ սպանը, եթե երտաս մինչև Ժան Ժորեսը, ավելի ժողովրդական թադմն էր, ոչ աջակողմյան։ Հիմա անոնք են, որոնք կբաշխանեն հայ թադը Հայաստանի մեջ, Հայաստանի գտնման փլուջ դա քրկություն մգա, լուջ դեկեդությունն անկանա է, որովհետև մարդիկ այսինքն համոզված են, որ հակամարտությունը միայն գրոնական հակամարտությունն է եւ հայությունը բաշխված են, այսինքն իսլամական թշնամական թերացիներում։ Քալով, այսինքն քրկի ակնկալիքներում ասեն, մարդիկ գալիք ունեն հասկանալու, ինչու համար Հայաստանը կոյարևեց մինչեւ այսօր, որովհետեւ եթե լավ մտածենք, աշխարհի մեջ միայն 6 ժողովուրդներ են, որոնք կոյարևեցին 2000 տարվա ընթացքում, երկու տարվա ասկամ խոր բանմական, բանմության խորություն ունին, քաղաքգրթական խորություն ունին, անոնք են, ովքեր են հրեաներ, հույներ, հայեր, չինացիներ, բարձիկներ եւ հնդիկներ։ 6 ժողովուրդ են, որոնք իրենց ավասարգետնը բան որ ունին հզորավոր սփյուռք։ Եվ այդ սփյուռքի նկատմամբ շատ ֆանտազմներ կարծիք, որ համար մարդիկ դա կկրված են հասկանալու համար, ինչպես այդ ժողովուրդ, այդ 6 ժողովուրդ, որոնք թե ունին իրենց հայրենիք, եթե դե գաբրին իրենց սփյուռքով աշխարհի մեջ, աշխարհացման մեջ, ինչպես կոյադեվեցին։ Օրինակ Եգիպտացիները չկոյադեվեցին, որտեղ անոնք են, որոնք ասորիները չկոյադեվեցին, նույնիսկ բաբիլոնցիները չկոյադեվեցին, չնայած որ ունեին
lezun uneyin kragan lezu uneyin agahagrutyun uneyin khakagan hamagark uneyin pasmadistak asinkan daro ojdvazein bayts chko edefesin adoramar ga asin vorosh dakakutyun haysten igatmamp yev nayev martik goportsenaskan shu amar ahir ankan dgaren yasin asinkan mi az yete gashves hayum menak anhadagan ayo vorosh որոշ բաներ կան գնաս գտնել իր մեջ, բայց եւ որ մեկ միասին են, այո, շատ դգար են, շատ թույլ են։ Եվ այդ քրքի նպատակն են, այո, այսինքն մեկնաբանել մեր գլխավոր դերությունները։ Եթե համադենք ազերիները, ազերիները չունին այս բադմությունը, այս գաղտությունը, այս լեզուն, դարի մեկ տարվի ընթացքին երեք անգամ այդ բուպեն իրենց այդ բուպենը փոխեցեն, բայց ունին հզոր հիմքեր, հզոր ասացություններ, հզոր պետություն, բնադիրագար իշխանություններ, որոնք անշուշտ որոշ գսանք դստել, որոշ գարկաբահություն մը գար, ճշմարտաբար սա հայերուն բարական չէ, հայերը չեն գրնար, այսինքն Երևանի ներշնչվածը լայն թուրքական դիվանագիտության է, որ թուրքական դիվանագիտությունը մեզի օրինակ տա, որ իսկապես անունք ունին փորձ, ունին արհեստավարժություն, որ մեզի գվակցի, այս է այսինքն գլխավոր բաներ, չգիտեմ ինչպես ինչ հավելցներ։ Իսկ հայերենի թարգմանելու ծրագիրներ կան գիրքը։ Այժմ չունեմ։ Եթե մարդիկ ուզեն սիրով թողարադրեն թարգմանեն, չէ, չէ, նպատակս հայ ուսանողներում, այսինքն այս գիրքը փոխանցել, որովհետև ես հիսկացի պատերազմ ընթացքին շատ մարդիկ ինձ գտիմ էին իրասարքները, որոնք պատրաստություն, այսինքն էքսպոզեն կնկարեցնեին իրենց դպրոցներում, իրենց ամարսալաներում, և չունեին գործիք իրենց երկին տակ, ասիկա առաջին նպատակներ, և նաև ես սկսկամ, որ Ֆրանսիայի մեջ լուրջ խնդիր ունենք, որպես հայ երիտասարդություն, երիտասարդմտավորականները դեղ չունի Ֆրանսիայի մեջ, անոնք որոշ պարտույք ունի, որ մենք հրանքրեցինք մեր նահանգներուն, այլ որ եւ որ մեզի մայր մասին կխոսին շատ լավ է, այդպես բավարար թողելա, կարևոր լուսացագիտակը լան, բայց ոչ ունենանք մեր սեփական եզակիությունը, մեր ինքնը, դուրամար քիչ բան եղան, անքիչ տեղա, եւ որ շատ խոսեցավ հայկական հարցին արևելքի քրիստոնեության անգյունին առջև, որովհետեւ թեև ճիշտ եմ ասամ, բայց բավարար վելուզումը չէ, մենք Ֆրանսիայի մեջ ունին երեք դեսակ խավեր ֆրանկաղուցի մեջ, հավանտական ու սփյուռքը, որ Օսմանյան գահսուտեն են, այսինքն ժառանգորդներ են, ունին հայաստան հանրապետության կախտագաններ, որոնք 20-25-ի հետ ի վեր հաստատված են Ֆրանսիայի մեջ, որոնք իրենց մտածելակերպով եւ գենսախով բնականաբար տարբեր ձևով կսկան, եւ ունին հայասեր ֆրանսացիները, հատ հայասեր ֆրանսացիները, որոնք թե զույգ ամուսնությամբ կամ իսկապես լուրջ մտավորականներ, որոնք այսինքն շատ ներծված են Հայաստանի պաշտպանելով, ասունք են, որոնք ուղղություն կուտան, այո, բայց ներողություն, ունեն հայ մտավորականներ, ունեն հայ մտավորականություն, ինչու համար իրեն չենք լսել, ինչու համար հայ մտավորականները պետք է միայն գաղութի համար խոսի եւ ոչ ֆրանսական ասարության մեջ խոսի, հաշվելը, որ հայական գաղութը օրինակ մգազմի ինտեգրացիոնի, այսինքն մեջ լուրջ խնդիր մնա, այսինքն որ պիտի կնարգենք, որովհետեւ այլևս չեն կնար լսել, որ բամը չպատահեցավ, այլ խաչմերուկի մեջ հանցանք, պատմական տասը պետք է կանգ, որպեսի կարենան կոյադևել այս 22 տարի մեջ, ին տասական սպիկը չի կնշանակը, ինչպես որ էր մինչև հիմա, եկեղեցին կգտնվի աննախընտես տագնապի մեջ, մամուլը շատ դկարացավ, ծոցողներ չունի, գուսակցությունները, քաղաքական գուսակցությունները ընդհանրապես ֆոլկլորիկ բաներ մտածած են, եւ իրենց ծերագադարությունը չեն մներ, ճշմարտաբար կսեմ, այդպես է սիպի վիճակը։ Շատ լավ, իսկ ավարտելու համար այս տարի Ֆրանսիայի մեջ նախագահական ընտրություններ են, Հայաստանը եւ քաղաքը, Ֆրանսիայի քաղաքը այդ ուղղությամբ ինչ աշխատանքներ պետք է դան ինձ ձեզ, տեխնազուներուն այդ ինչպիսի հարաբերության մեջ պետք է մտնեն եւ այլն։ Մայնշի խնդիրը, որպես քաղաքը միշտ այդ վտանգը, որ աջահական աջահոր դառնան, այսինքն ցանկացած տեխնազում կամ ինչպես նշեցիք, չգարաչ հայասեր
մարդիկ, որոնք օգտագործեն հայտադը իրեն շահերուն, անուն արվեկի քրիստոնեության պաշտպան, ինչպես Վալերի Պեքրեսը, որ իսկապես ամարցակություն եւ անտկնություն ունեցավ մեկնել դեպի Արցախ եւ իսկապես ողջունել, որ սա պատմական կարգ մարտանակես։ Էրիկ Զեմուրը, արդամադական աչակողմյան տեխնազուն, որ նաեւ օգտագործի հայկական հարցը իր շահերուն, հայերը ինչպես կնան, ինչպես ցեվով մը օգտագործել նաեւ զորացնել իրենց ցիկը։ Այսինքն ուշ խնդիրը դեպի թիմացիա գարորդները անշուշտ ամեն օր չան կտապեն, որ օստերի հայությունը նկարանա։ Հիմա ինչ է միտումը, երթարով այս երկիրը ջեղկված է, երթարով այս Ֆրանսիա երկիրը գաբրի անվտանգ, լուրջ վտանգներ, լուրջ վնասներ, անգայնություն, օսունինք, իսլամական արմատական շարժման աճում եւ իսկապես կոմունիտարիզմ, այսինքն ամայնքավարության դարձավ իրականությունը, շատ դեղեր մը կո արվարձաներուն մեջ հատկապես։ Հետևաբար հայերը պետք է անպայման ասեն, վերամշակեն, որ ոչ միայն ստանալու բաներ ունի, այլ ներդրվելու, հայտարարելու, օժանդակելու, այսինքն դարերում է այս Ֆրանսիայի զարգացման համար։ Եվ այս դիսկուրսը չեմ լսեր, Երանի լսեի, որովհետև հիմա մինչև հիմա մենք միշտ կբահանջենք, որ Ֆրանսիա ընդունի ցեղասպանություն, ինչ որ ընդունեց, շփախտապար համանտրական խորհուրդը խոչուտտես, որ բաչաց, այսինքն օրենքը կործացրվի, բայց հիմա գսկսենք նորեն փորձել Արցախի հարցը լուրցածագի տալ դնել, բայց մենք գալով ինչ կտանք հայտարարել, ոչ միայն հանրական ցեվ հանրական, այլ պաստե որ Ֆրանսիա մեծ ներդրում եղավ, բայց որպես համայնք եւ արդյոք համայնք մենք կամ չէ։ Ես կարծեմ համայնք մենք չէ, մեր միջին ավելքին հասկացությամբ, այսինքն միլիետի շարունակությամբ հասկացում ենք, համայնք չենք կազմել Ֆրանսիայի մեջ։ Եթե համայնք չենք կազմել, ու կնշանակի որ պետք է ուրիշ ճեվով կազմակերպել այս համայնքը, որ միակ համայնքն է սպիչ մեջ, որ ասկան զորավոր գալուց մեզ գրծավը ստեղծել, որ խոսի մեկ ցայնով իշխանելու նկատմամբ այլ ՍՀԵ-ն։ Բոլոր ծերություններով, բոլոր ծերություններով, բայց միակն է, ամերիկյա մեջ չկա, կանադայի մեջ չկա, նման գալուցներ, որ մեկ ցայնով մենք կանադայի մեջ օրինակ երկու առաջնորդ ունենք, որ վարչապետին գով գերտա, որ իսկապես զաղիլի պամեն է, բայց այդպես է, Ֆրանսիան բարական չէ։ Չէ, լուրջ բան է ըստես, այսինքն մարտահրավերը աբական, այ ինչ կտանք թերել ասյակի, որպեսի գայունանա, որպեսի, որտեղ հայերը միակ ժողովուրդն է այս բրքի մեջ, որ թե լեզու գրնակրտլամի հետ, թե հրյա հետ, նույնիսկ մյուսներուն հետ, միակ, եւ այդպես է պատմության արջուկ մնե, մեդիատոր են, միջնորդներ են, եւ այս լծակը չեն ըմբռնել, այս լծակը չեն կարևորել դժբախտաբար։ Շատ լավ, շնորհակալություն Դիքրան։ Շնորհակալություն Արեն։ Շնորհակալություն։ Ցրեստյուն։